Հակիսներ, սիրելի հայրենակիցներ, պայքարելու հակառակը չպայքարելը չէ, պայքարելու հակառակը կրիմինալի մուտքն է յուրաքանչյուրի տուն։ Մենք դատապարտված ենք պայքարելու, մենք պարտավորված ենք պայքարելու, որովհետև ունենք պատանդներ, որովհետև ունենք 75 ազնիվ Հայաստանի քաղաքացի ճաղերի հետևում, ով չի պայքարում, դավաճանում է նրանց խնդրին, նրանց ճակատագրին, նրանց ընտանիքներին։ Մենք պարտավոր ենք պայքարելու, որովհետև կրիմինալը կերել է Հայաստանը։ Մենք պարտավոր ենք ազատել մեր երկիրը այս հանցագործությունից։ Մենք պարտավոր ենք մեր երկրի, մեր երեխեքի, մեր ճակատագրի վրա չթողնել այսպիսի արկածախնդրություն խաղալ։